Երեխաների պաշտպանության օրը Գյումրիում արդեն ավանդույթ է դարձել նշել մենք երիտասարդական նախաձեռնության հյուրընկալ հարկի տակ։ Այսօր էլ այդ օրն առանձնացավ իր տոնական շուքով, լցված երգով, պարով, ժպիտներով ու մանկական մաքուր ուրախությամբ։ Միջոցառումը կազմակերպվել էր մենք նախաձեռնության եւ Գյումրու ավագանու Մայր Հայաստան խմբակցության համատեղ ուժերով։ Անցած տարի մենք փորձեցինք հունիսի 1-ը անենք մուշ թաղամասում, որպես ծայրամասային թաղամաս։ Այս տարի որոշեցինք մեր արցախայության երեխաների, արցախցի երեխաների համար, որպեսզի հասկանան, որ իրենք հենց Մայր Հայաստանի գրկում են։ Արցախցի փոքրիկները դարձան միջոցառման գլխավոր հերոսները, մենքի նպատակն էր ոչ միայն տոնական տրամադրություն պարգևել այս երեխաներին, այլ նաև տալ սեր, ջերմություն ու հոգատարություն։ Երեխաները մեր վաղվա օրվա, մեր հասարակության դեմքն են։ Ես մաղթում եմ բոլորին, բոլոր երեխաներին ունենան անհոգ մանկություն, ունենան զարգացած երկրում ապրելու իրավունք, ունենան յուրաքանչյուր իր աչքերում հույսի եւ հավատի փայլ եւ այդ ամենը կախված է նաեւ մեզանից։ Այսօրվա տոնը նվիրում ենք հատկապես Արցախից տարանված մեր հայրենակիցների բալիկներին։ Մոտավորապես 70 բալիկի ենք փորձել ընդգրկել միջոցառման շրջանակներում։ Տրամադրությունը լավ է, կարծում եմ բալիկները հավանել են։ Մենք նախաձեռնությունն իր գործունեության մեջ միշտ կարևորել է կրթական բաղադրիչը։ Այս տոնական օրը բացառություն չէր Գյումրու մտորումների թատրոնի հետ համագործակցության արդյունքում ներկայացվեց թումանյանական բեմադրություն։ Մենք միշտ համագործակցել ենք սիրով մենք խմբի հետ, որովհետև մեզ համար հաճելի է, մեզ համար անհրաժեշտ է։ Այսօր պատրաստել ենք շատ հետաքրքիր հեքիաթ, որը կոչվում է Անհաղթակլորը։ Անհաղթակլորի հիմա շատ կան։ Ցանկանում ենք, որ երեխաները չնամավեն անհաղթակլորին։ Երեխաների անհոգ մանկությունը, անվտանգ միջավայրը, կրթության ու զարգացման իրավունքը մեր բոլորի առաջնային պատասխանատվությունն է, նշում է Կարեն Սիմոնյանը։ Աստղիկ Խաչատրյան, Խանովանիսյան, այսօր։